Վերջին օրերի ընթացքում Շանգալ եզդիաբնակ նահանգում Իսլամական պետության կողմից 47 եզդի է սպանվել։ Հայտնել է Միդիա Շանգալ եզդիների ազգային միավորման նախագահ Ամոս Շարոյանը։ Կանանց եւ աղջիկներին էլ տարել են ստրկավաճառության, սակայն նրանց մի մասին հաջողվել է փախչել։ Դրանից հետո այս Իսլամական պետության հրեշները որպեսի հայտնեցին, որ ձեր եզդիները փախնում են իրենց ազգակիցներին, որոնք գտնվում են իրենց գերության մեջ 500-ից 600 հոգի, 14 տարեկանից բարձր առանձնացրեցին և նրանց սպառնում են մահապատժով։